Միշտ է, ես մի քիչ վատ առողջ էի, բայց երբ որ կազդուրվեցի, ուզում էի միանալ արդեն երեխաներին և իմ սյուժեն ունենալ այս թեմայի շուրջ, բայց ինձ չհաջողվեց, որովհետև մի քանի հոգեբանների եմ դիմել, բայց նրանց գրաֆիկը խիստ ծանրաբեռնված էր և նրանք ծայրահեղ զբաղված էին, ցավոք սրտի չստացվեց իմ սյուժեն այս անգամ։ Երեխաների պահով ուզում էիր հոգեբանների հետ զրուցել։ Չստացվեց և ինձ մոտ մի քիչ կարծիքա ձևավորել, չգիտեմ այդ կարծիքը որքանով է ճիշտ և որքանով է թյուր, որ Արցախի Հանրապետության կեսից շատը մարդիկ հաճախում են հոգեբանների մոտ, քանի որ դիմում եմ, բոլոր հոգեբաները զբաղված են, չգիտես ինչու։ Կարծում եմ, որ պարզապես հենց այնպես առանց պատճառի չէին մերժի և իրականում վերջին շրջանում, վերջին իրադարձություններից հետո գուցե իսկապես հոգեբանին դիմելու մշակույթը շատ ավելի զարգացել է մեզ մոտ և շատերը դիմում են և նաև այդ պատճառով է, որ մեր հոգեբանները ավելի բազմազբաղ են դարձել։ Իմ փորձից պիտի նշեմ, որ մեր հասարակությունը պատերազմից հետո ավելի շատ է սկսել դիմել հոգեբանին, ոչ բոլորն են կարողանում այդ վախը հաղթահարել նրան դիմելու, թե ինչ կմտածեն կողքինները։ Ավել ճիշտ ոչ թե վախ այլ բարդույթ, հա, որ կար, բայց կարծում եմ ժամանակի ընթացքում ես ինքս հաղթահարել եմ այդ կարծրատիպը և դիմել եմ հոգեբանի։ Իհարկե, ինչքան էլ որ դու փորձես քեզ հանել այդ վիճակից, ինչքան էլ գիտակցես, ինչքան էլ կողքից ինչ-որ մեկը օգնի քեզ, բայց ամեն դեպքում պետք է էլի մասնագիտական մոտեցում։ Դե անհրաժեշտ է նաև քո ժամանցը ճիշտ անես, օրինակ ինչ-որ ֆիթնես պարապմունքների մասնակցես, հա, իրոք, լողի գնաս, զբաղվես ընթերցանությամբ, ֆիլմեր նայես, վազես, որ քեզ մի ձև շեղես։ Անվճար կոնսուլտացիա, խորհրդատվություն։ Եկեղեցի գնաս, ինչու ոչ, ամենալավ թերապիան է։ Ես պատերազմից հետո մի քիչ շատ էի այդ ծանր տանում, նույնիսկ դասերին էի լրիվ անուշադրության էի մատնել, դասերը քնություններին անպատրաստ էի գնում, ինձ կարճ կոնկրետ ասած չէ հետաքրքրում էլի, արդյոք լուծարքի մեջ կմնամ, թե ոչ։ Հետո հասկացա, որ չէ, այդ վիճակից դուրս գալ է պետք ու գնացի հոգեբանի մոտ, բայց կեսից հրաժարվեցի ու ինքս ինձ նյարդաբանի մոտ եմ գնացել, ինչ որ չափով իրենք են կարողացել օգնել ու ինքս իմ միջոցներով ինձ ստիպելով մի քիչ դուրս ես եկել այդ վիճակից։ Զրույցի ընթացքում կարծես թե թեմա ծնվեց։ Գուցե սթրեսի հաղթահարում, արդյոք դիմել հոգեբանին, հոգեբանին դիմելու մշակույթ, այդպես անենք։ Հաջորդ թեման արդեն որոշված եմ։ Մենք արդեն սկսել ենք նկարահանումը, բայց այնս լավ է։ Շատ չես ուշացել, արի։ Ողջույն։ Ընթացքում նաև բարձրախոսը միացրու։ Դե ինչպես քննարկել էինք, որոշել էինք, այս անգամվա մեր թեման երեխաներն էին, նրանց հետ կապված ամեն ինչ։ Ես մեր Տաթևի հետ ինտերվյու արեցի, իր բալիկի հետ կապված, ցավոք, Միլան այդպես էլ չցանկացավ խոսել մեզ հետ, բայց կադրից դուրս շփվեցինք, ծանոթացանք, զրուցեցինք, Տաթևն էլ ահագին մանրամասներ պատմեց երեխայի դաստիարակության մասին, ինչպես է ընդհանրապես վերաբերվում նրան, ինչ մեթոդներ է կիրառում երեխային դաստիարակելու գործում և բավականին շատ ինֆորմացվեցի նրանից, ինձ թվում է նրա խորհուրդները հետագայում պետք են գալու ինձ։ Երեխաները մեր կյանքը լուսավորող փոքրիկ հրաշքներն են։ Հաճախ հենց նրանց միջոցով ու օգնությամբ ենք փորձում ամենուր տեսնել դրական, գեղեցիկը, բարին։ Գիտնականները պարզել են, որ փոքրիկ մարդուկներ նորական գրեթե 900 հարց են տալիս։ Պատկերացնում եք, դե իսկ մեծերն էլ համբերատար լինելու նուրբ արվեստին պետք է տիրապետեն։ Երեխայի դաստիարակությունը բարդ ու պատասխանատու պարտականություն է։ Առաջնորդվել մասնագիտական գրականությամբ, թե սեփական փորձով ու պատկերացումներով, սահմանափակել երեխայի ազատությունն ու ցանկությունները, թե ոչ։ Այս և նման շատ այլ հարցերի բախվում է յուրաքանչյուր ծնող, իսկ հարցերը թերևս չունեն միանշանակ պատասխաններ։ Երեխայի դաստիարակությունը իրոք հեշտ գործ չէ,
Ես ոչ մի ստանդարտով չեմ առաջնորդվում, ավելի շատ առաջնորդվում եմ ինչպես սիրել երեխային կարգախոսով։ Շատ քիչ եմ օգտագործել ու օգտագործում չի կարելի բառը, չերը քիչ են։ Չեմ ուզում սահմանափակումներ մտցնել, որպեսզի երեխաս չմեծանա բարդույթավորված։ Օրինակ, թողնում եմ, որ ինքը որոշի, թե ինչ հագուստ է ուզում հագնել, թե ինչ է ուզում ուտել։ Թողնում եմ, որ համապատասխան հագուստով ցեխաջրերի մեջ ցատկոտի անգամ, շատ պաղպաղակ ուտի։ Միաժամանակ անհրաժեշտ է հասկանալ հույզերը, բայց հույզերը հասկանալ չի նշանակում այդ հույզերի հետ միշտ համաձայն լինել։ Այսինքն պետք է միշտ երեխայի հետ զրուցել, հասկացնել ինչն է կարելի, ինչը չի կարելի։ Փորձում եմ չխփել, իհարկե, դա արդեն ծայրահեղ դեպքերում։ Եվ ուզում եմ անպայման նշել, որ մայրությունը ինձ համար մոտիվացնող ուժ է, միակ իդեալական բանն է իմ կյանքում։ Չափազանց կարևոր է հասկանալ երեխայի հոգեվիճակը, փորձել սատարել, օգնել և վերջապես արժանանալ նրա վստահությանը։ Ես ուզում եմ այնպես անել, որ Միլան իր հույզերը երբեք ինձնից չթաքցնի։ Այսինքն, եթե ինքը ուզում է լացել, ես չեմ ասում մի լացիր, մի գորա, մի ցատկոտիր, մի տխրիր, որովհետև յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր երեխա պետք է իր վատ էմոցիաները կարողանա արտահայտել։ Ինձ թվում է յուրաքանչյուր ծնողի համար շատ հետաքրքիր է տեսնել, թե ինչպես է իր երեխան մեծանում, ծանոթանում աշխարհի հետ, շփվում ընկերների հետ, ինչպես է ինքնուրույն հագնվում, սնվում։ Խոչընդոտներ շատ են եղել, քանի որ ես փորձ չունեմ, նա իմ առաջին երեխան է, բնականաբար փորձ չունեմ։ Եղել են իրավիճակներ, երբ փռվում էր հատակին, սկսում ուժեղ լացել փողոցի մեջ տեղում, և շատ մեծ ահամբերություն է հարկավոր, որ այդ պահին դու չխփես, չբարկանաս փողոցի մեջ տեղում և այլն։ Տվյալ դեպքերում փորձում է ինձ հավասարակշռված պահել մաքսիմալ, հասկանալ, թե ինչու է լացում, փորձել հանգստացնել, հետո տանը բացատրել, որ չի կարելի և այլն։ Նաև լինում են իրավիճակներ, երբ փողոցում մեկը խփում է իրեն, ինքն է մեկին խփում։ Ես միշտ սովորեցնում եմ, որ դու չպետք է խփես, բայց պետք է լինես ուժեղ ու չթողնես, որ քեզ որևէ մեկը նեղացնի, քեզ որևէ մեկը խփի։ Սովորեցնում եմ, որ պետք է լինես սիրող, արդար, և ամեն դեպքում ուզում եմ նշել, որ պետք չի երեխայի մոտ ցույց տալ, թե քո կյանքը իդեալական է, դու միշտ ուրախ ես։ Չէ, մաման էլ ա մարդ, մաման էլ կարող է ինչ-որ իրավիճակում լացել, մաման էլ կարող է սխալվել, մաման էլ կարող է գոռալ, կարող է բարկանալ, մենք էլ ենք մարդ և իհարկե չպետք է ունենանք չափազանց շատ զարգացած ինքնաքննադատություն։ Պետք է մեզ մեր երեխաների մոտ ցույց տանք ռեալ մարդ։ Նաև լինում են շատ հումորային իրավիճակներ, վերջերս սկսել եմ վրան շատ բարկանալ, և նա ինձ պատասխանում է, «Մամ, սա քո վերջին շանսն է, եթե մի անգամ էլ բարձր ձայնով գոռաս, էլ քեզ հետ չեմ խոսելու»։ Գաղտնիք չէ, որ երեխայի հոգեբանորեն առողջ լինելը, կարելի ասել, ծնողի ձեռքբերումներից է։ Առողջ հոգեբանական մթնոլորտում մեծանալու շնորհիվ երեխան հետո հասարակության լիարժեք անդամ է դառնալու։ Ինձ համար շատ մեծ նշանակություն ունի, որ բացի նրանից, թե ինչ է ուտում, ինչ է հագնում, ում հետ է խաղում, որտեղ է սովորում, երեխան մեծանա շատ լավ հոգեբանական մթնոլորտում, քանի որ դա հիմք է հանդիսանում, թե նա հետագայում ինչպիսի մարդ է դառնալու։ Մանկությունը մի հեքիաթ է, մի հրաշք է, և մաման այն անձն է, դեպի որը երեխան վազում է ամեն անգամ, երբ վախեցած է, երբ ուրախ է, երբ պաշտպանության կարիք է զգում։ Միլան ցանկություն չհայտնեց խոսելու, ես կարող եմ նրա փոխարեն ասել, թե ինչ երազանքներ ունի, ինչ ցանկություններ ունի։ Երազում է շուն պահել,
շուտով երևի կպահենք։ Երազում է բլոգեր դառնալ։ Այո։ Երազում է նորից ծով մեկնել, շատ է սիրում ծովում լողանալ, ջրի երեխա է, կարելի ասել։ Հաճախում է Փարի խմբակ, շատ է սիրում նկարել, բակում խաղալ երեխաների հետ, շատ ակտիվ է, սիրում է երգել, շատ է սիրում TikTok նայել, ինքն էլ է ուզում նկարահանել նման տեսահոլովակներ։ Երեխան ընտանիքի լույսն ու ջերմությունն է, ծնողների հպարտությունն ու կորովը, և հենց նրանք են ձևավորելու մեր վաղվա պայծառ ապագան։ Այսօրվա երեխաները կարծես բավականին տեղեկացված են իրենց իրավունքներից ի դեպ։ Ինչ է կարծում, սա լավ է թե վատ։ Լավ, իհարկե, լավ, բայց չպետք է չարաշահեն իրենց իրավունքները, իհարկե։ Չափը չպետք է անցնել, իհարկե, պետք է սահմաններ կան այնուամենայնիվ։ Ինքս իմ փորձից ասեմ, հա, նույնիսկ 6 տարեկան իմ տղային, եթե ես փորձում եմ ինչ որ, ասենք իրեն հեռախոսային նվիրել, այսպես ասեմ, ու ես երբ որ փորձում եի ինչ որ որպես պատժամիջոց օգտագործելով հեռախոսը վերցնել իր մոտից, ինքը ասում է՝ դա ինձ են ուղարկել, դա իմն է, իմ սեփականությունն է, ինչի՞ ես դու վերցնում։ Այո, երևի ավելի շատ պետք է համոզելու միջոցով ինչ որ այնպես հեռախոսելու, համոզելու, քան պատժելու։ Հա, դա է ասում, որ փառք Աստծո դեռ չենք հասել այն մակարդակին, որ այնքան գիտակցեն իրենց իրավունքները, որ նույնիսկ Եվրոպայի, հա, արևմտյան շատ երկրների նման, ասենք երբ որ ծնողը փորձում է ստել կամ անգամ ապտակել, դիմում են իրավապահ մարմիների, չէ՞, սա իհարկե սա էլ հակառակ ծայրահեղությունը աբսուրդ է։ Հայտնվում էինք ճաղերի եսերում։ Մի քանի տարով մայրիկների բանտը։ Այո, գաղութ կամել։ Ավանդական է դարձել կարծես մեր հաղորդաշարի համար հարցումները, ի դեպ սա շատ լավ է, որովհետև ու արձագանքներն էլ շատ լավ են, որ իսկապես կարիքը կա։ Հարցումներն իրականում շատ հեշտ չեն ստացվում, քանի որ չեն ուզում խոսել, խուսափում են։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը նշվում է ամեն տարի հունիսի 1-ին։ Ինչպես են երեխաների իրավունքները պաշտպանվում տարբեր երկրներում։ Օրինակ, Ֆրանսիան ունի երեխաների հոգեկան առողջության և առողջության խթանման ծառայություն։ Գերմանիայում ծնողներն իրավունք ունեն երեխաներին վիրավորել և անգամ կարճ ժամանակով մենակ թողնել, օրինակ խանութ գնալ։ Ծնողները նաև բավականաչափ գումարներ են ստանում մինչև երեխաների չափահաս դառնալը։ Հետաքրքիր է նաև Ուկրաինայի օրենսդրությունն այս հարցի վերաբերյալ, որի համաձայն ծնողների ձեռքբերած ողջ գույքը, հագուստ, խաղալիքներ, կահույք, երաժշտական գործիքներ երեխաների սեփականությունն է։ ԱՄՆ-ում երեխան կարող է դիմել ոստիկանություն, եթե իր վիճակն իրեն չի բավարարում։ Թույլատրվում է նաև երեխաներ որդեգրել միասեռ զույգերին։ Իտալիայում երեխաները շատ կամակոր են և չարաճճի։ Չինաստանում երեխաներին փոքր տարիքից սովորեցնում են կարգապահության և աշխատանքի, սնունդն ու քունը ըստ ժամանակացույցի։ Նրանք երեխաներին 3 ամսականից ուղարկում են մանկապարտեզ։ Ճապոնիայում ամեն ինչ այլ է։ Երկիրը համարվում է շատ անվտանգ, ուստի այնտեղ կարելի է հանդիպել 5 տարեկան երեխայի մենակ երթևեկելիս։ Իսկ մենք ինչպես ենք վերաբերվում երեխաների իրավունքների պաշտպանությանը, դաստիարակության ինչ մեթոդներ են կիրառում։ Իրականացրած հարցախույզը կտա համապարփակ պատկերը։ Արցախի Հանրապետությունում երեխաները պաշտպանված են, թե ոչ, հստակ չեմ կարող պատասխանել, հստակ չեմ կարող ասել, որ այո, նրանք պաշտպանված են, որովհետև մեր պետությունը պատերազմի գոտի է ու ամեն վարկյան կարող է ինչ-որ խաթարում լինել հակառակորդի կողմից և այսպիսով վտանգվել թե երեխաների, թե մեծերի և ընդհանրապես մեր հայրենակիցների կյանքը, այդ իսկ պատճառով երևի ասեմ, որ ոչ, երեխաները այնքան էլ պաշտպանված չեն։ На данный момент, безусловно, да, но сколько это будет продолжаться, я не знаю. Ну, надеемся на лучшее, конечно. Да. Ես կարծում եմ, որ մեր երեխաները պաշտպանված են։ Իհարկե, մեր հասարակության մեջ բոլոր երեխաները ինձ թվում է չխախտում իրենց օրենքները, չեն ոտնահարվում, բացի դրանից ինձ թվում է,
թե դպրոցում, թե տան, ինձ թվում է ծնողները եւ ուսուցիչները միանշանակ երեխաներին ծանոթացնում են իրենց իրավունքների հետ, ինձ թվում է խախտման դեպքում երեխաները կբարձրաձայնեն։ Детство для того, чтобы почувствовать детство, а не просыпаться от звука сирен и бомбежек. Вот поэтому мы должны от этого оберегать наших детей. Եթե չհաշվենք պատերազմի հետ գործոնը ու դրա հետևանքները, իրականում կան բավականին լուրջ խնդիրներ հենց դեռահասների շրջանում, նրանց վածողություններից պաշտպանելու խնդիր ունենք, թե մեծերը և թե դեռահասները պետք է նրանց հետ տարվի այդ աշխատանքը, որովհետև ոչ բոլոր ծնողներն են իրականում հասկանում, թե ինչ խնդիրներ կան ու ինչ խնդիրների են բախվում։ Երեխաներին պետք է առաջինը նվիրել ազատություն, խաղաղ երկինք, իսկ լավագույն պաշտպանությունը մեր իսկ ներկայիս իրավիճակում հենց դա է, որովհետև նրանք փոքր լինելով հանդերձ սպարտավոր են իրենց մանկությունը վայելել առանց ինչ-որ կրակոցի, առանց ինչ-որ մի հատ վախի։ Ընդհանրապես բոլոր երեխաների մանկությունն էլ մի հեքիաթ է, երևի որոշ մանուկների համար լինում է դժվար, որոշների համար հեշտ, բայց ընդհանուր առմամբ մանուկները իրենց մանկությունը անց են կացնում հեքիաթի պես, խաղերով, կյանքի մասին երազելով, իրենց նպատակները դնելով, ու հիմա ես հետ դառնալով դեպի իմ մանկություն մտովի, հիշում եմ, որ այն ժամանակ կար ուրախություն, որը ոչ թե անցել է, չի անցել, ուղղակի հասունանալու հետ այդ երազական ուրախությունը անցնում է ինչ-որ չափով։ Ես հիշում եմ, որ իմ մանկությունը լավ չէր, քանի որ ստեղ SSR էր, թուրքերի, ադրբեջանի ձեռն էր մեր պետությունը, ու Հայաստանից ոչ մի բան մենք գաղափար չունեինք, հետ ենք մնացել հայությունից, ամեն ինչից, այդ իմ մանկության ժամանակ, դրա համար էլ վատ էր, ու ես այդքանը զգալով հիմա հիշում եմ, որ շատ վատ էր։ Իրականում ես ծնվել եմ, մեծացել եմ գյուղում, ինձ թվում է լավագույն մանկությունը անցնում է գյուղում, չգիտեմ, բնության գրկում, խաղալով, ճանություններ անելով։ Ըստ իս այնքան էլ ճիշտ չէ ավանդական մեթոդներով, այսպես ասած, թեկուզ ֆիզիկական տարբերակով երեխաների դասիրակության վրա ազդել, բայց երբեմն լինում են դեպքեր, երբ միակ տարբերակը հենց դա է, այսպես ասած, երեխաների, բայց այնքան էլ նախընտրելի չէ ինձ թվում։ Я считаю, что применять силу, чтобы воспитывать детей или как-то для поучительных мер, это абсолютно категорически нельзя такое делать. Ես մի անշանակ դեմ եմ ֆիզիկականին, բայց որովհետև դա մեծ հետք է թողում նաև իր հոգեկանի վրա, չգիտեմ, ինձ թվում է ներկայիս ժամանակում ֆիզիկական բռնությունը հարցի լուծում չէ։ Ծնողներին կմաղթեի համբերություն, խաղաղություն թող լինի մեր երկրի վրա, երեխաները ապրեն խաղաղ կապույտ երկնքի տակ, լինի խաղաղություն բոլորիս համար, ծնողները ավելի ուշադիր լինեն երեխաների առօրյա զբաղվածությանը, որովհետև ինձ թվում է մանկությունը այն ամենակարևոր հատվածն է, որը երեխաները պետք է ճիշտ վայելեն, այսինքն իսկ դրա գործում ամենակարևոր ներդրումը հենց ծնողներին է, մանկավարներին և այլը, բայց առաջի դերում հենց ծնողներն են, որպեսզի շատ ավելի շատ ժամանակ տրամադրեն իրենց երեխաներին, որպեսզի հետո չփոշմանեն այդ կարևոր հատվածը բաց թողնելու համար։ Կմաղթեմ, որ ապրեն լիարժեք, վայելեն ցանկացած պահը, քանի որ միակ բանը, որ ետ բերել չեն կարող, դա ժամանակն է, և ժամանակի ընթացքում երեխաները միանշանակ մեծանում են, և պետք է միայն լավը հիշեն իրենց մանկությունից։ Իմ սյուժեն այս անգամ երեխաների հետ է, ու նկարահանման ընթացքում հասկացա, որ երեխաների հետ աշխատելը որքան հաճելի ու լավ է, երկու անգամ ավելի բարդ է, ու նրանց հետ մի լեզու գտնելը ինձ համար մի քիչ բարդ եղավ, որովհետև նրանց համոզելը, նրանց հասկանալը, մանավանդ որ նրանք փոքր տարիքի էին, ինձ համար մի քիչ դժվար էր, բայց հաջողվեց ինձ նրանց հետ լեզու գտնել։ Երեխաների տոն օրն է։ Տոն օրը ինչ նանու։ Տոնը խաղն անու, մուլտիկը եսում, մամաս ինձ կզովում է, ես լաշտ չունում,
որտեվ ես ուզում քինամ ինձ հետ խաղալ կարնիմ, քինա մենակ կարնիմ։ Հիմա մեզ թողում այս անբանները լվանը։ Ինչ փանը սուժե։ Սոսկա։ Բայց ինձ սուժվացա։ Դրա ումսա ես քան ուժղացա։ Ուզում ինձ անենցի ծիլովիզոր լինի։ Մենք էլ այֆոն սյո։ Телефон. Վենդիկ ծումը յութուբը եշու։ Դե մի մտածը։ Մտածում եմ։ Երկան ես մտածում ա։ Ես ինչ քա սպասիվ ես ու ինձ պատասխան այսիս։ Մի տասը հաշվինք մի այսին ասլանըս։ Եկ միասին հաշվենք դե, ասե, 1 2 3 4 5 6 7 8 9 10 դե ասե։ Տելեֆոն։ Ինչ անի։ Կարեր խանի։ Ես ուզում դառնամ ոստիկա։ Ոստիկան աղջիկն ու ինումա։ Ոստիկան։ Ոստիկան աղջիկ։ Հա։ Ինչ տեսած չու։ Ես սակիրնենը տեսնաստու։ Մամաս ոստիկանի շորեր առնա։ Հա։ Հա։ Ո՞տեվ տանամ ոստիկան ճողին փռնելի։ Չէ։ Հա։ Ոստի։ Յա։ Տան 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 դեդիշ խաղել քանում հավաքում եմ քոնինքին ու դոբրինիս դոբրին խելունքինս խելունքին։ Նկարչություն եմ անում, խաղում եմ, մուլտիկ եմ նայում, մայրիկիս օգնում եմ ամանները շարի, օգնում եմ հաց սարքի, օգնում եմ պիցա սարքի, օգնում եմ ամեն ինչ անի։ Մաման ձուն խառնում ա, Վերթուլյանը մա ինձ ատամ, ես ում խառնում միքսերավ, կրեմը ածում ա, ես ում խառնում, վեր կարակը կցում ա, ես ում խառնում, բայց վեր արդեն խառնում ինքը ածում ա, ֆորմի մեջը տանում պեչկան դնում։ Մաման ինձ թողում ա մարորնյա դեմ ուղղացնովի, մաման ինձ թողում ա, բեն ես քինամ մի լավ տղ, ես կարիմ քեմ ծնում եմ վեր մինի ծնունդայինում, քինամ ու մամանից թողում ա, կամ է սաղ աղջիկ ծնունդայինում, մամանից թողում ա մենա քինամ, ես է ինձ խելունքում պահում դեղ։ Այս չի թողում, վեր ուզիս թողը բայց թողում չի տանը ռոլիկ չի։ Հայրիկներն ու մայրիկները երեխաներին պաշտպանելն է, չթողեն գողմտի կանալ, չթողեն ընգնի ինքը, որ ամեն օր խաղաղ լինի։ Ունեմ ներկել ու վրձին կնկարեմ մայրիկ քեզ, եթե փափուկ քո բարձին հենվես հանգիստուն այս, մայրս նստեց ու ժպտաց, դե քեզ տեսնեմ իմ վրձին, բայց քիչ հետո մայրս ասաց, վայ գործերս մնացին, թողած վրձինը ձերքին, գնաց նագործ անելու, նկարեցի մայրիկիս առանց դեմքի նայելու, ահա մազերը նրա, ահա ժպիտն աչքերին, ահա մատները բարակ, աշխատասեր ու ալի, ինձ է նայում նա թղթից կենթանու չամ գուներից, ես պատկերը մայրիկի սրտից խորքում ունեի։ Մամասը ասում եմ, որ մի տեղ մուջում կենամ, գոգորում եմ, մինչ կզևում եմ, մինչ եմ տանում ա։ Ո՞նց ես բարկան, դե միատ թուստով։ Մամասը չի թողում, որ ես իմ հաղայրքն է թափեմ ու գնամ փողոց հաղանեմ։ Չէ, նա որ գեկում եք։
չի գիտեմ, շատ տեղային։ Ես դուք իրաց տատանում ես։ Հա։ Ովա։ Աշոտ է։ Իմ ապրիկի է գնա։ Բա դու իրան ասել ես, որ սիրում ես։ Ոչ։ Ամաչում եմ։ Ինքը շատ սիրուն է, որ իրան տեսում եմ, շատ եմ ուրախանում։ Գիտես Աշոտ է ինձ, ես ինչ եմ իրան սիրում, որտեղ ինքը ինձ ասել է սիրտես։ Ինչ ասել։ Ոսիպա։ Մենակ էդ քանը, բա դու ինչ ես ասել։ Չգիտեմ, ոսիպա։ Դե հիմա կարես ասես, Աշոտ, ես քեզ սիրում եմ։